Նինոսմինդա քաղաքի Ազատության փողոցի վրա գտնվող անասնաբուժական դեղատանը օրերս անցկացվեց Geovet ընկերության անասունների համար նախատեսված նոր դեղամիջոցների շնորհանդեսը։ Ինչպես նշում են կազմակերպության ներկայացուցիչները, իրենց ընկերությունը միակն է, որը գրանցված է Վրաստանում եւ ապահովում է բարձրորակ դեղամիջոցներ։ Мы из компании Geovet впервые в Грузии мы сейчас зарегистрировали рыбные препараты, ветеринарные препараты, и само собой мы будем проводить тренинги, и Артур, который здесь находится, он будет нашим представителем в Нинусминда, и думаю, в будущем мы также будем еще производить какие-то препараты. И, само собой, это все будут проводиться тренинги и семинары, и все и не только для рыбного хозяйства, но и для животноводства, для птицеводства. Geovet ընկերության դեղամիջոցները կարող եք ձեռք բերել մեզ մոտ Ազատության եւ Պուշկին խաչմերուկում գտնվող դեղատանից։ Ուրեմն այսօրվա մեր տրեյնինգի նպատակն է ծանոթացնել ֆերմերների հետ, այսինքն ովքեր որ զբաղվում են ձկնաբուծությամբ եւ թռչնաբուծությամբ, ներկայացնել նոր կերեր, որոնք ներմուծված են Թուրքիայից, բացարձակ էկոլոգիապես մաքուր են, ովքեր որ զբաղվում են ձկնաբուծությամբ, կարող են եւ թռչնաբուծությամբ կարող են ներկայանալ Նինոսմինդա Ազատության փողոց համար 9 եւ կծանոթանան այս բոլոր կերերի հետ։ Բացի այդ, կազմակերպությունը անցկացրեց մեզ մոտ տրեյնինգ այն մարդկանց համար, ովքեր զբաղվում են ձկնաբուծությամբ։ Օբալի თავარი ძირითადი ბიზნესი გახლავთ თანამედროვე ვეტერინარული პრეპარატების იმპორტირება, წარმოება და ასე შემდეგ ქართულ ბაზარზე, მათ შორის უფრო სხვა მიმართულებით. ამჟამად ჩვენი ვიზიტის მიზანი გახლავთ ნინოსმინდაში ის, რომ გვინდა ჩვენ ადგილობრივ მოსახლეობას, ფერმერებს, მეთევზეებს, მეფრინველებს, მეცხოველეებს შევსწავლოთ ის თანამედროვე პრეპარატები, რაც უკვე ჩვენ დავარეგისტრირეთ და შემოვიდარეთ საქართველოს ტერიტორიაზე. ამჟამად ჩვენ წარმოდგენილი აქვს უბრალოდ თევზის პრეპარატები ამჟამად და სამომავლოდ კიდევ გეგმავთ ტრენინგებს, გეგმავთ ბევრ შეხვედრებს, რომელიც უფრო იქნება მათთვის მისაღები და საწანაშროლო. დანარჩენი სამომავლოდ უკვე გვექნება კონტაქტები, არის აქ ადგილობრივი ვეტაპტიაქებთან, ჩვენი წარმომადგენელი იქნება ბატონი არტური, სადაც შეიძლება ჩვენს ფერმერებს მოვიდნენ და იყიდონ აქ თავის პრეპარატები. Կազմակերպությունը նաև ունի հատուկ բարձրորակ վիտամիններ անասունների եւ թռչունների արագ աճեցման համար։